Ելած ովկյանի անզուսպ ալիքներ, ծանր հորձանքով զարկվելով դեպ վեր, լեռնանում էին դառնալով ահեղ, և մրրիկն ուժգին շնչում էր այնտեղ անեզրու անվերջ տարածության մեջ։ Կանգնեցեք, գոչեց վրձինը ձերքին, կախարդ ծերունին հուզված տարեջքին, և լուր հնազանդ հանճարի ձայնին, մութ ալիքները փոթորկի ժամին կտավի վրա կանգնած են, ահա։ Այվազովսկու նկարի առջև սա մտորեց ամենայն հայոց բանաստեղծը։ Իսկ 1898 թվականին Մոսկվայում Ալեքսանդր Ծատուրյանը, երբ դիտեց Այվազովսկու ստեղծագործությունների ցուցահանդեսը, փորձ ամսագրում գրեց. «Ծով, ծով, անվերջ ծով, իր փայլուն տաղանդով, զարմանալի պոեզիայով և զորեղ վրցնով մեր աչքի առաջ հռչակավոր Այվազովսկին է, ծովի այդ մեծ բանաստեղծը. Նրա պատկերահանդեսում քեզ կարծես ծովի վրա ես զգում, դու տեսնում ես բնության հզոր տարերքի ամբողջ ուժն ու մեծությունը, և սարսուր ազդող զայրույթ, և կահարդիչ անդորություն, և ալիքների անզուսպ մոլեգին չարություն, և ծովի անհուն բարի տրամադրություն կամ ջրերի պոետիկ խաղը, որ վրցնում է հանճարեղ հայազգի նկարիչը, ծովի կախարդը»։ Պատիվս վկա, մի օր Երվանդ Շահազիզին խոստովանել է մեծ նկարիչը։ Պատիվս վկա, ես ծովը ճանաչում եմ երկու մատիս նման, նրա բոլոր տեսակ կացության մեջ, ես ծնվել եմ նրա եզրերին, մեծացել եմ նրա եզերքին, ես ապրում եմ նրա եզերքին։ Ծովն իմ տարերքն է, հարավային գիշերվա երկնքի, հարավային արևամուտի հրապույրը, սարսափը, մարդու հոգու վրա ազդող փոթորիկը կամ մրրիկը, ահա այն զգացմունքները, որոնք ոգևորում են ինձ, երբ ես նկարում եմ։ Այվազովսկի «Սև ծով և Աստված»։ Այսպես է պայծառադատել Այվազովսկու նկարչական արվեստը Տիրան Չրաքյանը, Ինտրան։ Երկինքով ու անդրաշխարով լեցուն հույզ մներ իր ալիքը, իր հորիզոններուն ամայություններեն անդին Աստված կար, իր ամպերը փարաբանություններ էին, իր նավաբեկությանց մեջ զարհուրելի երանություն մկար, թույլ կուտար նավերուն սահիլ ջուրերուն վրա, կամ նավերը կնկղմեր ահարկու փոթորիկներուն մեջ, որովհետև անոնց շքեղ երթը կամ ծովամույն ընկլուզումը գեղեցիկ էին։ Ուզեր, որ զմրուխտե ալիքի մը վրա անվեհեր մարդիկ թիավարեին ապահով, կամ կուզեր, որ խեղտվեին անոնք, նավակնինալ ժայրերուն վրա ճախճախվել, բայց իր հանճարը հավասարապես բարի էր, ինչպես Աստված բարի է։ Դերմանկուց շատ էի սիրում նայել այն նկարները, որտեղ պատկերված էր ծով։ Եվ առանձնակի հետաքրքիր նկարներ կար իմ կյանքում, ծովանկարներ, հետո նոր իմացա, որ սա այն հեղինակն է, որին մենք հիմա մեծարում ենք և հասկանում ենք, որ նա երևի աշխարհի ամենահայտնի կամ ամենամեծ ծովանկարիչն է, իսկապես այդպես է։ Այվազովսկին ոչ միայն հայ կերպարվեստում, կամ ավելի շուտ ասած ոչ միայն ռուս կերպարվեստում, այլ համաշխարհային կերպարվեստում մեծ նշանակություն ունեցող
անձ է։ Իրենից հետո շատերն են փորձել, գուցե նմանվել կամ գուցե ինչ որ ձևով անել այն, ինչ որ անում է Այվազովսկին, բայց ոչ մեկին դա չի հաջողվել։ Շատ զարմանալի է, որ Այվազովսկին այնպիսի տաղանդ, այնպիսի շնորք ուներ, որ այն ռեալ պատկերները, որ թվում է, թե դուք գտնվում եք հենց ծովափին կամ այդ ծովի մեջ, նկարվել է ոչ թե տեղում, այլ հիշողությամբ։ Իսկ ինչ ահռելի հիշողություն ունի և ինչ ահռելի տպարվածություն է ունեցել նա ծովերից։ Նա նստել է ծովափին, նա տեսել է այդ աղմկալի կամ հանդարտ ծովը, թղթի վրա մի քանի գծային ինչ-որ նմուշումներ է արել, հետո վերադարձել է իր արվեստանոց և ստեղծել է այսպիսի հանճարեղ գործեր։ Իրավի մենք հպարտ ենք, որ ունենք նման հայ կերպարվեստի ներկայացիչ, համաշխարհային դեմք է, որը մենք հպարտանում ենք և կհպարտանանք։ Գիտեք, մի քանի տարի առաջ մենք Լեհաստանում բացեցինք հանճարեղ Այվազովսկու ցուցահանդեսը Սոպոտ քաղաքում, և ամենակարևորը համարում եմ նա, երբ երկրի Լեհաստանի նախագահ ելույթի սկզբում ասեց Հովհաննես Այվազյան, հայ համաշխարհային մեծ նկարիչ, և հետո շարունակեց այս բառերը ինչի համար ասեցի, սա խոսում է նրա մասին, երբ որ մենք մեր անկախությունը կա, մենք պետություն ենք, մեր ազգի տարբեր երկրներում ապրած հայ տաղանդավոր մեծերի մասին արդեն խոսում են որպես հայ, ինչպես Լեհաստանի նախագահ խոսեց Ակսենտովիչի մասին, և այդպիսի հրաշալի մեծագույն նկարիչներով աշխարհով մեկ մենք ունենք, դա խոսում է այն մասին, նորից եմ կրկնում, որ պետականությունը ամենակարևորն է ազգի համար։ Ռուս թագավորը ասել է, որ այն ինչ ստեղծում է Այվազովսկին, դա ազգային հարստություն է։ Մեծ արվեստը համոզված են, որ դա պետության, հողանալության ներքո պետք է լինի։ Ես հիշում եմ, դեռ երբ որ Այվազովսկու 150 ամյակն էր, ես նոր սովորում էի Լենինգրադի Ռեպինյանվան ինստիտուտում։ Այդքան հնչողությամբ չէին խոսում նրա հայ լինելու մասին, նրա ծնողների մասին, եղբոր մասին, արդեն 200 ամյակին աշխարհը ներկայացնում է որպես ռուս, բայց ազգությամբ հայ համաշխարհային չափանիշների մեծ նկարիչի։ Եվ այս տարի էլ Տրետյակովսկի գալերիան, երբ որ բացել էր Այվազովսկու հրաշալի ցուցահանդեսը, պատկերացնում եք, 50,000-ից ավելի այցելու է եղել։ Եվ այս տարի աշնանը Հայաստանի ազգային պատկերասրահում ևս կբացվի Այվազովսկու ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Thank you.
Թեև դժվար մանկություն ունեցավ ապագա աշխարհաճանաչ հայ նկարիչը, սակայն ճակատագիրը բարեհաճ եղավ, բախտորոշ դիպվածներ նախապատրաստելով տաղանդավոր հայորդու համար, ով ծնվել էր երաժշտական ու նկարչական աստվածատուր շնորհներով, միթե բարեպատեհ դիպված չէ, երբ ութնամյա տղայի ջութակի նվագը լսելով կանգ է առնում Թեոդոսիայի քաղաքապետ Կազանչևը, նշան անելով, որ շարունակի նվագը։ Եվ երբ ճարտարապետ Կոխը ցուցադրում է քաղաքապետին փոքրիկ Հովանեսի մի քանի գծանկարները, Կազանչևը ապագա նկարչին է նվիրում ջրաներկի մի արկղ ու լավ թուղթ։ Շնորհալի տղան վաստակում է նաև քաղաքապետի հովանավորության ներքո ապրելու բարեբախտությունը։ Անգամ նրան ընտանիքը իր հետ տանում է Սիմֆերոպոլ, ուր նախկին քաղաքապետին նշանակել էին Տավրիկյան նահանգապետ։ Քաղաքի ռուսական գիմնազիայում սովորող Հովանեսը բոլորի ուշադրության կենտրոնում էր։ Նրա ջրաներկ նկարներով հիացած էին իշխանուհի Նարիշկինան, ճարտարապետ Տոնչին և քաջալերում են հորը Կոնստանտին Այվազովսկուն, որ դիմում գրի, անհրաժեշտ էր, որ Հովանեսը ուսումը շարունակեր Պետերբուրգի Գեղարվեստի Ակադեմիայում։ Հետաքրքրական է Ակադեմիայի պրեզիդենտ Օլենինի կարծիքը. Թեոդոսիացի հայի որդի 16 տարեկան Իվան Գայվազովսկին գեղարվեստի մեջ գերազանց ընկալումներ ունի։ Նա արտակարգ հակում ունի կոմպոզիցիայի նկատմամբ։ Եվ 1833 թվականին Հովանես Այվազովսկին դառնում է Ակադեմիայի ուսանող, աշակերտելով բնանկարի վարպետ Վորոբյովին։ Իսկ երբ պատճենեց ծովանկարիչ Չեդրինի տեսարան Նեապոլի մոտակայքից կտավը, պարզ դարձավ, որ ծովանկարչությունն է լինելու նրա ստեղծագործական տարերքը։ Այնուհետ տանների արվեստանոցում աշակերտ օգնական աշխատելու և 1835 թվականին բացված ցուցահանդեսին սեփական ծովանկարներով մասնակցելու Այվազովսկու համարձակությունը պարզապես զայրացնում է ճանաչված նկարչին, և նա Նիկոլայ առաջինից պահանջում է հանել Այվազովսկու 5 նկարները, որ կախված են իր կտավների կողքին։ Աստված գիտի, թե ինչ կլիներ հայ երիտասարդի հետ, եթե չմիջամտեին ժամանակի մեծ գործիչներ Ժուկովսկին և Գրիլովը։ Այնուհետ պալատում պարզապես սկսում են չհարգել տաներին, և նա ստիպված հեռանում է Ռուսաստանից, իսկ Այվազովսկուն պետականորեն տրամադրում են 1000 ռուբլի և թույլատրում են մասնակցել Բալթիկ ծովում կայանալիք նավատորմի փորձախաղերին։ Բնականաբար Հովանես Այվազովսկին մասնակցում է հաջորդ տարվա աշնանային ցուցահանդեսին, իսկ Խուդոժեստվենայա գազետան գրում է. Գայվազովսկու 2 պատկերները, որ ներկայացնում են դեպի Կրոնշտադտ տանող շոկենավ և հոլանդական մի արագաստանավ բացծովում, խոսում են առանց կողմնակի ակնարկների, որ տաղանդը նկարչին հեռուն կտանի։ Անհրաժեշտ է նկատել, որ Հովանես Այվազովսկու գեղարվեստական սկզբունքների ձևավորմանը մեծապես նպաստել են ռուսական մշակույթի հսկաները՝ Պուշկինն ու Ժուկովսկին, Կրիլովն ու Բելինսկին, Բրյուլովը և Գլինկան։ Նկարչի համար շրջադարձային է դառնում անդորություն կտավը։ Այվազովսկուն տրվում է առաջին կարգի ոսկե մեդալ և 2 տարվա գործուղում Ղրիմում աշխատելու համար։ Նոր հայտնությունների ժամանակ եղավ շրջագայությունը Եվրոպայում։ Նա Իտալիայում, Իսպանիայում, Ֆրանսիայում, Հոլանդիայում և Անգլիայում մասնակցեց ցուցահանդեսների։ Փարիզում նա արժանացավ Պատվո լեգիոնի շքանշանի։
դարձավ Ամստերդամի, ապա եւ Ռուսաստանի ակադեմիայի ակադեմիկոս։ 27 տարեկանում Այվազովսկին աշխարի 4 հեղինակավոր ակադեմիաների ակադեմիկոսի կոչում ուներ։ Դեպի Եվրոպա շրջագայությունների ընթացքում Հռոմի արվեստասեր հասարակությունը հիացմունքով ընդունեց փոթորիկ եւ քաոս կտավները։ Քաոսը խորհրդանշող պատկերին ըստ դիտողների արտացոլվել է երկնքի խավարում արկայծող Աստծո հոգու լույսի ճառագայթը։ Հովհանես Այվազովսկին այս գործը նվիրում է Հռոմի պապ Գրիգորի 16-րդին։ Վատիկանում կախված ստեղծագործության դիմաց Այվազովսկին արժանանում է Վատիկանի ոսկե մեդալին, որը տրվում է բացառիկներին, այսինքն Այվազովսկում, որովհետև քաոսի պատկերումը արվեստի հրաշքն է, որովհետև ոչ ոք այդպես ճիշտ ու կենթանի չի պատկերել լույսը, օդը եւ ջուրը։ Հովհանես Այվազովսկին 1845 թվականից ապրել է Թեոդոսիայում, ծննդավայրում, մասնակցել է Ղրիմի պատերազմին, վրցնել է Սևաստոպոլի պաշտպանությանը նվիրված կտավներ։ Այվազովսկու առանձնատանը կից թատերաբեմ ունեցող պատկերասրահը անպայման խոշոր մշակութային մի օջախ դարձավ Ղրիմի համար, Թեոդոսիայի համար։ Եվ ավելին, կայսերական Ռումյանցևյան թանգարաններից հետո այն երրորդն էր համայն Ռուսաստանում։ Քաղաքային դուման որոշեց հատուկ պատվել Հովհանես Այվազովսկուն և Թեոդոսիայի շատ գողտրիկ անկյուններ կոչեց նրա անունով։ Իսկ ամենից առաջ, իհարկե, հավաքատեղի էր ժամանակի մեծերի համար։ Պետք է հիշել, որ այստեղ ելույթներ ունեցավ Պետրոս Ադամյանը, հյուրընկալվեց Խրիմյան հայրիկը և ժամանակի շատ մեծեր։ Այվազովսկին եղել է Կովկասում, Թիֆլիսում բացել է հայ իրականության մեջ առաջին գեղարվեստական ցուցահանդեսը և երազել է միավորել աշխարհացրիվ հայ նկարիչներին։ Շրջագայել է մերձավոր արևելքում, աֆրիկյան երկրներում, Միացյալ Նահանգներում, Ֆլորենցիայի ակադեմիայի պատվերով Պիտի Պալատի պատկերասրահի համար, որպես օտարերկրյա մեծ նկարիչ ստեղծել է իր ինքնանկարը։ 1900 թվականին Սանկտ Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիան սահմանել է Այվազովսկու անվան կրթաթոշակ։ Հովհանես Այվազովսկին ստեղծել է շուրջ 6000 կտավ, ամենատիպական համոզմունքը թերևս հիշողությամբ նկարելն է։ Լուսավորման կամ փոթորկի որևէ պահի գրում է նա իր ինքնակենսագրականում. Էֆեկտ ունեցող նկարչագեղ վայրի տեսարանով ոգևորված, ես երկար տարիներ պահում եմ դրա հուշը։ Իմ հիշողությունն ավելի ուժեղ է, քան իրական տպավորությունների ընկալումը։ Նկարել դանդաղ, շարունակում է նա, պատկերի վրա տքնել ամիսներ շարունակ ես չեմ կարող, պատկերի սյուժեն ծնվում է իմ հիշողության մեջ, ինչպես պոետների մոտ բանաստեղծության սյուժեները։ Մի կտոր թղթի վրա կատարելով մի ճեպանկար ես անցնում եմ աշխատանքի և չեմ հեռանում կտավից մինչև այն ժամանակ, քանի դեռ վրցնով լրիվ չեմ արտահայտվել նրա վրա։ Քննարկման առանձին ներապրումային աշխարհ է Այվազովսկու գույների գաման, գույների համակարգը, 4 հիմնական ներք և տարբեր երանգներ, որոնցով ծովանկարիչը, այսպես ասած, հրահրում էր փոթորիկներ և սանձում էր փոթորիկներ ու հասնում էր ընդհուպ անդորության, այսինքն ստեղծում էր Այվազովսկու մոտիվը, նրա ալիքը, այն ամենը, ինչ կոչվում է ալյա Այվազովսկի։
իր գլուխ գործոցներով 9-րդ ալիք փոթորիկ Նիսի ափերին սև ծովը ալիքների մեջ փոթորիկ ազովի ծովում եւ այլ կտավներով ըստ արվեստաբանների հասել է իրականության զարմանալի կենթանի եւ հուզական ընկալման 9-րդ ալիքը իր ճանաչողությամբ իր ներկայացմամբ մտնում է 100 ստեղծագործությունների մեջ Դա արդեն խոսում է համաշխարային մեծ ճանաչման մասին։ Նրա կտավներին հատուկ է էպիկական շունչն ու ռոմանտիկ պաթոսը, մարդու կռիվն ու հաղթանակը տարերքի դեմ։ Ամենատարբեր երկրներում, ամենատարբեր տրամադրությունների մեջ նրան կանչում ու հրապուրում էր ծովը։ Տարվա բոլոր եղանակներին, օրվա բոլոր ժամերին, սուզվել ապրել է ծովի անընդ գրկելի տարերքն ու վեհությունը, անդորն ու տրոփը, լուսնի ցոլքը, արևամուտն ու արևածակը։ Հովհաննես Այվազովսկին միշտ է մտերիմ եղել ու մերձ հայկական շրջանակների հետ։ Հատկապես ուշադիր է եղել նրանց հանդեպ, ովքեր աշակերտել են իրեն։ Առանձնացնենք Ստեփան Ներսիսյանին, ում անգամ իր բնակարանն է տրամադրել նկարիչը։ Ակադեմիայում ծանոթացել է Մովսես Միլիքյանի հետ, ով Բրյուլովի աշակերտն էր։ Երկար բարեկամություն է ունեցել Էմանուել Մահտեսյանի հետ, ով աշակերտել է ծովանկարչին և շարունակել նրա դպրոցը։ Հայ մեծ նկարիչներ շատ-շատերն են սովորել ակադեմիայում։ Պետերբուրգի, Լենինգրադի ակադեմիան հայ կերպարվեստի համար ամենալավագույն ուսումնական կենտրոններից մեկն է եղել։ Այնտեղ շատ հայերեն սովորել, Այվազովսկին երևի եղել է առաջիններից մեկը, Հովնաթանյանն է սովորել, հետագայում շատ-շատերն են սովորել։ Մենք չունենալով ծով, բայց ունենք հրաշալի ծովանկարիչներ, ինչպես Մախուխյանը, Ադամյանը, մի քանի Ջիվանյանը, մի քանի տասնյակ, այսինքն անձից է կախված։ Իմ կարծիքով, եթե Այվազովսկին չլներ ազգությամբ հայ եւ այդպիսի հանճարեղ մեծ համաշխարհային ծովանկարիչ, այդ դպրոցը չէր շարունակվի, որովհետեւ ոնց որ հիմքը հանդիսացել է Այվազովսկու արվեստը։ Իրեն մոտ սովորել են ազգությամբ հայեր, հասկանում ես, եւ նրանք դարձել են համաշխարհային ճանաչում ունեցող նկարիչներից։ Նրանցից ամենամեծին ես համարում եմ Մախուխյանը, որը իսկապես եվրոպական արդեն ժամանակաշրջանում ապրող Ֆրանսիայում, նա դարձավ համաշխարհային նույնպես ծովանկարիչ։ Նրա կյանքի մասին գիտեք, արդեն 200 տարի է անցել, կարելի ավելի պարզ եւ անկես խոսել, երբ որ նա առաջի անգամ ամուսնացավ, ունեցավ 4 երեխա, աղջիկներ, նրանք համարյա աշխարհում մեկ ծրվեցին, կինը, Յուլիան, այնպես չէր ընդունում այդ մեծ արվեստագետին, ինչպես անհրաժեշտ է, և համարյա կտրել էր իր աղջիկներին Այվազովսկուց։ Երբ որ նա արդեն 65 տարեկան էր, հանդիպեց Աննային, որ ընդամենը 25 տարեկան էր, միանգամից փոխվեց նրա կյանքի իմաստը։ Գնահատելի են Հովհաննես Այվազովսկու ծառայությունները հայ մշակույթին։ Ինքնօրինակ են նրա Արարատները, Արարատյան հովիտը, Սևանա լիճը, հայ մարտիկի երթումը, հայ ժողովրդի մկրտությունը, Բայրոնի այցը Մխիթարյաններին, Սուրբ Ղազար կղզի, Խրիմյան հայրիկը Էջմիածնի շրջակայքում կտավները։ Սերտ են եղել Բաշինջաղյան Այվազովսկի կապերը։ Նա ժամանակի և բոլոր ժամանակների հանճար է համարել Հովհաննես Այվազովսկուն և Ադամյանին։ Առանձին ծավալուն մի էջ է Վարդգես Սուրենյանց Այվազովսկի բարեկամությունը։ Չպետք է մոռանանք նաև Մախուխյանին, Շաբանյանին, Ներսես Աշտարակեցի կաթողիկոսին և իհարկե Պետրոս Ադամյանին, ով ժամանակին նկարել է Այվազովսկում։ Ջերմ ու մարդկային է եղել Սպենդիարյան Այվազովսկի բարեկամությունը։ Հիշատակենք թեկուզ հենց այն փաստը, որ Սպենդիարյանը Այվազովսկուն է նվիրել Ղրիմի էսքիզներ սյուիտը, որովհետև խոստովանել է նա
Ես այվազով սկունեմ պարտական իմ մեջ ապրող հայկականության համար։ Նրան այո ցնցեցին հայկական ջարդերը։ Խորին կսկիցով վշտացած է սիրտս անբախտ հայոց չլսված, չտեսնված կոտորածով, գրել է նա իր նամակներից մեկում։ Աշխարհի ազատաբաց ժողովուրդների պայքարին օգնության ձեռք մեկնած բարերարը ոչ միայն նյութապես նպաստել է նախանցյալ դարավերջի կոտորածներից Նախիջևան Ղրիմ գաղթողներին, այլև անամոք մի վշտով ու տրտմությամբ է Հովհաննես Այվազյան ստորագրող աշխարհահռչակ հայը պատկերել հայերի ջարդը Տրապիզոնում, թուրքական նավերը ծովն են թափում հայերին կտավները։ Մոտենալ Հովհաննես Այվազովսկուն նշանակում է կենթանի տրոփների մեջ տեսնել նրա ապրած ժամանակը, ժամանակակիցներին, նշանակում է մտորել իր մուսաների, հույսերի ու հավատի մասին։ Գոնե մասամբ թերթելով նրա մասին ծով գրականությունը, զրույցի ես բռնվում, լսում ես նրա նվագը, երգը, հետևում ես նրա ազնվական վեհությանը, դառնում ես հայորդու հարազատը, ով փոթորկեց աշխարհն ու նվաճեց այն խորքով ու լայնքով։ Ինձ համար միշտ հետաքրքիր ա եղել, օրինակ Այվազովսկին Սայատնովայի մասին ինչ ա իմացել, հասկանում եք, դեռ մեր արվեստաբանները այնպես չեն ուսումնասիրել Այվազովսկու կյանքը, նրա սիրային, այսինքն բալերինայի, իտալացի բալերինայի մասին, նրա կապերը ուրիշ իրեն մուսաների հետ, որովհետև ամեն ինչը կյանքում նշանակություն ունի։ Ես կուզեի, որ մեր արվեստաբանները ավելի շատ ուսումնասիրեն այն հանճարեղ ծովանկարիչի կյանքի բոլոր տարիները։ Գիտեք, դա մեզ պարծանք էր սովորել այն ուսումնական հաստատությունում, որ սովորել են հայ մեծ նկարիչները, հենց հիմնականը նկատի ունեմ Այվազովսկուն, դա պատիվ էր։ Ես սովորելով Պետերբուրգի ակադեմիայում, ես ձեռք բերեցի ազատություն, ազատություն աշխարհը և ինքնատիպ նայելու, տեսնելու կրթությունը, դա շատ կարևոր է։ Հովհաննես Այվազովսկու շատ նկարներ այսօր պահվում են աշխարհի խոշոր պատկերասրահներում, թանգարաններում, Թեոդոսիայի պատկերասրահի ֆոնդը ամենահարուստն է աշխարհում։ Հայաստանի պատկերասրահում նույնպես պահվում են մեծ հայորդու շատ կտավներ։ Որքան էլ ջանանք, միևնույն է, զուր է, չենք կարող հասնել մի սահմանի, որովհետև Այվազովսկու տաղանդի ճառագայթումը վաղվա թավուտների մեջ է, վաղվա տեսիլքներում, դարերի մեջ, որովհետև հավերժությունը սահման չունի։ Այվազովսկին կարծես շղթայում էր աշխարհի գեղեցկությունները, օդը, ջուրը, ցամաքը, մարդկանց, ազգերին, ժողովուրդներին և երջանիկ մարդկություն երազանքով էլ նա ընթացավ դեպի իր երկրային վախճանը, դեպի բացարձակը։ 1900 թվական մայիս, նկարակալին թուրքական շոգենավի պայթեցումը անավարտ կտավն է, անհամբեր է ծերունի նկարիչը, ավարտել է ուզում, բայց ինչու է ալեկոծվում ծովը, ինչու է չքանում ափը, ուր է տանում ծովի խուլ մռնչյունը, ծովային գլխավոր շտաբի նկարչին, միթե վերջին անգամ են ծփում ալիքները մով։ Սկում է ողջ աշխարհը, սկում է Թեոդոսիան։
ծովանկարչի Վախճանը սուքով պատեց եւ Ինտրայի հոգին։ Այվազովսկին մեռավ, թողսև ծովին մեջ թաղեն զինքը, թող հիմա յուրացումը փոխադարձ եւ ամբողջ լա, թող իր մարմինը տանին սև ծովուն բացերը, հրիմի ժայրերեն տեսնված հորիզոններուն մեջ եւ հոն ծովը ձգեն ձայն, իր մկրտության օծման ավազանը թող իր գերեզմանը լա, թող ընկղմվի հոն ծովը եւ անոր իմաստնությունը թող ձուլվին եւ զաստված պատմելու համար անոնց հորինած անդունդեն հավերժապես թող բարձրանա ջուրերուն աղաղակին բուրգը։ Մեծ ծովանկարչին հուղարկավորեցին զինվորական պատիվներով, իսկ շիրմաքարին դրոշմվեց Մովսես Խորենացու հայոց պատմությունից քաղված հետևյալ արտահայտությունը. «Մահկանացու ծնյալ անմահ զյուրն հիշատակ է թող»։ Անեղծ էր Այվազովսկու ներշնչանքի վրձինը։ Նա մժկուն ծովի ոցաշունչ բանաստեղծն էր, հզոր տարերքի արքան։ Նա Թեոդոսիացի հայի զավակ ծովանկարչության մշտնջենավոր օրենսդիր Հովհաննես Այվազյանը։